Ողջույն բոլորին, մենք շարունակում ենք ուսումնասիրել React.js-ը։ Նախորդ երկու վիդեո դասերին մենք ծանոթացել ենք React.js-ին, ինչպես կարելի է իրեն միացնել մեր պրոյեկտում CDN link-երի միջոցով, ինչ է ինձ ներկայացնում React-ը, ինչպես կարելի է ստեղծել կոմպոնենտ, ինչ է ինձ ներկայացնում JSX-ը եւ ինչպես սարքել կոմպոնենտ եւ տալ ստայլներ։ Այս վիդեո դասին մենք կանենք հետեւյալը, տեսեք։ Երբ որ մենք ուզում ենք մեր պրոյեկտին գցել ինչ-որ գրադարան, ինչ-որ framework, տեսեք, այստեղ React.js-ը նույնիսկ պաշտոնական կայքում ասում է, որ ինքը համարվում է JavaScript-ի գրադարան, եթե դուք չգիտեք ինչ է ինձ ներկայացնում գրադարանը կամ framework-ը, իմ վիդեոներում կա նման վիդեոդաս, ես նաև հղումը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում, դուք կարող եք վերադառնալ եւ դիտել։ React.js-ը համարվում է JavaScript-ի գրադարան, որը մենք կցելով մեր պրոյեկտին կարողանում ենք արդեն մեր պրոյեկտը գրել React.js-ով եւ օգտագործել React.js-ի բոլոր հնարավորությունները։ Եվ տեսեք, երբ որ մենք CDN link-երով միացրել ենք մեր React.js-ը, մենք զուտ React-ի գրելաձևն ենք կարողացել օգտագործել եւ ուղղակի այդքանը, բայց կայք ստանալու project սարքերում լիքը էլի ուրիշ բաներ են կոպից պետք, որ մենք պետք է այդ ամեն ինչը վերենք ինստալ անենք մեր project-ը։ Հիմա դրա համար կա հետեւյալ հրամանը, որը իր մեջ, տեսեք, ամբողջը եւ React-ը եւ մնացած ամեն ինչը, որը մեզ պետք է արդեն կայք կամ project սարքելու համար, իր մեջ ներառում է։ Էլ մենք չենք գնում տարբեր տեղերից, վերցնենք մեզ պետք է սա, մեզ նաև պետք է սա, ասած ամեն միտը բոլորից հավաքենք միտեղ։ Հիմա այդ հրամանը կոչվում է Create React App, որը որ մեզ հնարավորություն տալիս ստանալ React-ը պատրաստի եւ հենց դրա վրա միանգամից ստեղծել մեր project-ը։ Հիմա տեսեք, ես մուտք եմ գործում NPM, Node Package Manager, ինչ է սա։ Ծրագրավորողներ կան, որոնք ինչ պատրաստի բաներ են սարքում, չգիտեմ, սլայդերներ, էլի գրադարաններ, տարբեր բաներ, որոնք որ ինչ որ մեկ այլ ծրագրավորողների կարող են պետք գալ եւ տեղադրում են ահա այս Node Package Manager-ում, այսպես ասած NPM-ում եւ մեկ այլ ծրագրավորողը մտնում է այդտեղից վերցնում եւ արդեն օգտագործում է իր պրոյեկտում։ Հիմա, որպեսզի մենք կարողանանք React-ի այդ ամբողջ պատրաստի ֆայլը ստանալ, մեզ պետք է ուղղակի կատարել հետևյալ հրամանը, այստեղ այդ ամեն ինչը NPM-ում տեղադրված կա։ Ահա ես մուտք գործեմ այստեղ։ Տեսեք, NPM i-ը նշանակում է install create react app։ Հիմա նայեք, մենք դիմում ենք այստեղ մեր NPM-ին, դիմում ենք ահա այս NPM-ին եւ ասում ենք commit-ի ինձ install արա create react app-ը, ու իր մեջ պարունակում է ահա React-ի ամբողջ այդ ֆունկցիոնալ հնարավորությունները եւ ինչը որ կա պատրաստի project կայք սարքելու համար։ Բայց նաեւ սրա համար մեզ պետք է Node.js terminal, որը որ այդ NPM-ը իր մեջ արդեն կլինի, մենք կարողանանք միանգամից դիմել NPM-ին, ասենք իր commit-ից մեզ պետք է create react app-ը, ինչ է create react app-ը, պատրաստի React-ը, որ մենք արդեն գրենք կայքը արդեն։ Հիմա ձեզ պետք է դուք ինստալ անեք Node.js-ը։ Ինքը շատ հեշտ է, ինստալ անել այդտեղ բարդ բան չկա, ընդհանրապես ընտրում եք ձեր Windows-ի bit-ը եւ արդեն ինստալ անում։ Իմ մոտ կա արդեն ինստալ արած, ես այլ ինստալ չեմ անի, ուղղակի մուտք գործենք մեր Node.js terminal-ը եւ ահա այստեղ մենք կատարում ենք հետեւյալ հրամանը։ Գանք այստեղ create react app, ահա տեսեք, պատրաստի React-ի project-ը ստանալու համար, որտեղ մենք գենք արդեն մեր project-ը, մեզ պետք է կատարել հետևյալ հրամանը։ Ահա տեսեք, ես այստեղից copy եմ անում ահա այս հրամանը եւ այն տեղադրում եմ մեր Node.js terminal-ի մեջ, ահա paste եմ անում։ Հիմա տեսեք, այստեղ կա հետևյալ գործողությունը։ Ինչ է սա նշանակում? NPM install create react app, այսինքն NPM դու install արա create react app-ը, ինչ է create react app-ը, հենց այս հրամանը մենք գրենք, այդ react-ի պատրաստի ֆայլ իր ամբողջ ֆայլերով մեզ կբերի ու կտա։ Հիմա նայեք, երբ որ մենք project-ը հետագայում չենք օգտագործել, ընդամենը մեզ մի անգամ է պետք, մեզ պետք իրան NPM անել, մենք կարանք ասենք մենք ընդամենը մի անգամ ենք օգտագործում, հետո դու քաշի դա ու հետո ջնջի։ Դրա համար այստեղ մենք NPM-ին կասենք, որ ինքը պետք է հրամանը այսպես գրվի npx։
Ուստի տեսեք, մենք արդեն այս ինքը ջնջենք, ինչի համար, որովհետև մենք իմ մոտ կոնկրետ արդեն կա NPM-ը, NPX-ը ինստալարած։ Ես էլ ինստալ չեմ անում, ես ուղղակի դիմում եմ NPM-ին, NPX-ին, ասում եմ comments to create react app-ը դուր ինձ, ինչ է create react app-ը, դա պատրաստի React project-ն է։ Ու բացի դրանից ես այստեղ կողքը նշում եմ այն papkay անունը, որ ինքը ինստալ անի այդ React-ը ու գցի այդ papkay-ի մեջ։ Ես հիմա այստեղ նեմ papkay անունը, ինչ ուզում եք կարա գնեք, բայց այստեղ մի հատ բան կա, պետք է փոքրատառով լինի ու բացատներ չունենա իր մեջ։ Ես նում եմ lesson React, ահա այսպես։ Գծիկներ կարող եմ, բայց զուտ այսպես բացատներ չի կարա լինի, եւ սեղմ ենք enter, հիմա ինքը npm-ից կվերցնի ու այդ React-ի պատրաստի ֆայլը կտեղադրի արդեն մեր համակարգչի մեջ։ Այս ամեն ինչը կտևի մոտ մի քանի րոպե, եւ մի քանի րոպեից արդեն մենք կարող ենք աշխատել React-ի հետ, այսինքն մեր պրոյեկտում ունենալ React-ը։ Վերադառնանք եւ տեսնենք արդեն React-ը վերջացրել է իր ամբողջ գործողությունը, այսինքն արդեն install-ը արել, եւ մեզ հիմա պետք է ուղղակի իրան միացնել։ Միացնելու համար տեսեք ինքը արդեն այստեղ գրած է, եւ ոնց կարելի է միացնել։ Այն ծրագիր է, պրոյեկտը, գրադարանը, որով մենք քաշել ենք NPM-ից, ասում եմ, որպեսզի ինձ միացնես, դու պետք է տաս հետեւյալ հրամանը, պետք է ինձ start անես։ Եկեք գրենք մենք npm start, ասում ենք այդ պրոյեկտը, որը մենք քաշել ենք, դու միացի։ Հիմա որ սեղմենք, տեսնում ենք ինքը չի միանում, որովհետև մենք տվյալ պրոյեկտի մեջ չենք գտնվում հիմա։ Դրա համար մենք կանենք հետևյալը, երբ որ մենք փոխում ենք մեր դիրեկտորին, մեր հասցեն փոխում ենք, տեղափոխում ենք այլ ֆոլդերի մեջ, գրում ենք այստեղ հետևյալ հրամանը cd, ինչը սա նշանակում change directory։ Ու այստեղ մենք կարող ենք բնականաբար նաև նայել, թե այս Janus folder-ի մեջ ինչեր կան։ Դիր ենք անում եւ այստեղ տեսեք, ահա ամբողջը մեզ ցույց է տալիս, թե ինչեր կան այս papkay-ի մեջ։ Մենք գտնենք մեր React-ի project-ը, վերնագիրը հիմա այստեղ նայենք, lesson react, ահա այստեղ է։ Եվ որպեսզի արդեն տեղափոխենք lesson react, գրում ենք cd lesson ու սեղմ ենք tab lesson react, ինքը արդեն մեզ ասում է, որ ահա կա այս պրոյեկտը, այս papkan կարող եք տեղափոխվել։ Սեղմ ենք enter, հիմա ինքը գտնվում է արդեն այս lesson react-ում, որը մենք npm-ից վերցրել ենք ու տեղադրել ենք այս papkay-ի մեջ։ Հիմա այստեղ որ դիրանեմ, ահա տեսնում ենք, ահա այսքան բան կա արդեն իր մեջ, եւ որպեսզի արդեն մենք իրեն միացնենք, մենք սեղմ ենք կմուտքագրենք արդեն npm start, ահա տեսեք npm start, եւ սեղմ ենք enter, հիմա արդեն մեր browser-ում start կարվի արդեն այս project-ը, պատրաստի React project-ը։ Ահա հիմա ինքը արդեն տեսեք ավտոմատ կբացի, ես սրանք արդեն փակեմ, սրանք մեզ էլ պետք չեն։ Ահա տեսեք, սա React-ի նախնական տեսքն է, որը որ ինչ որ անիմացիաներ կա այստեղ եւ մի քանի լինկեր։ Մենք հիմա նաեւ Visual Code-ով բացենք, հասկանանք այդ ինչ հայտնից ներկայացնում այդ ամբողջ պրոյեկտը, որ ինքը պատրաստի տենց մեզ տվելը։ Բացենք մենք Visual Code-ը։ Բացենք Visual Code-ը եւ տեղափոխենք արդեն այն հասցեով, որտեղ որ ինքը պրոյեկտը տեղադրելա։ Տեղափոխենք տվյալ հասցեի մեջ։ Գտնում եմ ցայում եւ գտնենք lesson react, ահա ասա մեր react-ի ամբողջ ստրուկտուրան, որը տեսեք ինքը այսքանը արդեն վերել տեղադրել է։ Տարբեր մոդուլներ, այստեղ տեսեք papkan-ները, հիմա հերթով կբացեմ եւ կտեսնենք ինչ կա իր մեջ։ Public-ի մեջ տեսեք գտնվում են նկարներ, JSON ֆորմատի ինչ որ դոկումենտ եւ նաեւ HTML-ը։ Բացենք HTML-ը եւ կտեսնենք, այստեղ կարող ենք մենք մեկնաբանությունները ջնջել։ Ահա այսպես։ Սա մեր div root-ն է, որտեղ որ գտնվում է մեր ամբողջ պրոյեկտը։
Այստեղ մի քանի տեսակ մետա թեգեր կան, որոնք որ գույն են բնորոշում, ինչպես նաև այստեղ կա լինկեր, որոնք մեր icon-ներն են տալիս։ Այստեղ կարող ենք մենք բնական press icon-ները ջնջել, այսպես React-ի icon-ները, նույնպես կարանք ես manifest JSON-ը եւ robots.txt-ին, սրանք մենք ընդհանրապես չենք օգտագործելու, կարող ենք ջնջել եւ թողնել ընդամենը միայն HTML-ը։ Իսկ ուր է JavaScript-ը, JavaScript-ը գտնվում է այս SRC-ի մեջ։ Բացենք SRC-ին, տեսեք ինչքան JavaScript կա։ Ինչ է ինձ ներկայացնում այս git ignore-ը, եթե ես սեղմեմ, բացեմ, տեսեք իր մեջ արդեն մի քանի, այսպես ասած, ֆայլեր կան ընտրված, սա ինչի համար է, երբ որ մենք մեր պրոյեկտը գցում ենք git, այս git ignore-ի մեջ մենք նշում ենք m papկաները, m ֆայլերը, որը որ մենք չենք ուզում ընկնի git-ի մեջ։ Սա էլ թողնենք հետագայի համար եւ այստեղ բացենք մեր index.js-ը, տեսնենք ինչ կա այս index.js-ի մեջ։ Հիմա նայեք, եթե հիշում եք նախորդ վիդեո դասերից, մենք React-ը ու React DOM-ը ոնց ենք միացնում CDN link-երի միջոցով։ Լավ, իսկ այստեղ մենք ոնց ենք միացրել։ Մենք միացրել ենք import-ների միջոցով, այսինքն ես ասում ենք, որ մենք օգտագործում ենք React-ը, ինչպես նաեւ օգտագործում ենք React-ի DOM-ը։ Լավ, այս ամեն ինչը որտեղից է եկել մեր index.js-ում։ Եկել է այս node module-ներից։ Տեսեք, պատրաստի ինչքան բաներ է մեզ տալիս React-ը, որը մենք կարանք import անենք եւ օգտագործենք։ Ինչպես նաեւ այստեղ, եթե ես ներքև իջնեմ, ամենաներքևում պետք է գտնվի, ահա, այս React-ը, ինքը այստեղից վերցրել է եւ import-ը արել։ Ասում եմ, ես import եմ անում React-ը, որտեղից, React-ից։ Ուրեմն իջնենք ներքև։ PQR Հեսա, React եւ React DOM, ահա այսպես։ Ու մենք արդեն կարող ենք օգտագործել այլ CDN link-եր, բնականաբար մեզ պետք չեն։ Հիմա այստեղ տեսնենք այլ ինչեր կա, կա import index.css, ահա տեսեք, index.css-ը որ բացենք, մի քանի CSS բաներ կան գրած, կոդեր կան գրած, նորից վերադառնանք մենք index.js։ Եվ տեսեք ինչեր կա այստեղ import app from app։ Ինչ է սա, սա component app-ն է, ասում է այստեղ մենք import ենք անում app-ը app-ից։ Եկեք գնանք մենք app.js, տեսնենք ինչ է իրենից ներկայացնում։ Ահա տեսեք ինքը ֆունկցիոնալ component է, որը որ ուղղակի իր մեջ պարունակում է հետևյալ կոդը, իսկ մենք գիտենք, որ սա իրենից ներկայացնում է JSX, որը որ նկարում է մեր UI-ին, ահա այսքան տեսքը, եթե ես հիմա սա այսքան մասը ջնջեմ, ահա գանք էստեղ, տեսեք արդեն ամեն ինչ կորեց, մենք հիմա ունենք լիվ մաքուր դոկումենտ։ Այս լոգոն էլ կարող ենք մենք ջնջել, դեռ չենք օգտագործելու։ Ու ինչ է սա իրենից ներկայացնում։ Մենք այստեղ ստացում ենք մի հատ app component, որը որ մենք export default ենք անում։ Ինչ է սա այս export default-ը, եթե դուք JavaScript-ին բավականին ծանոթ եք, JavaScript-ի թեմաներից կիմանաք, որ եթե ֆայլը մենք ուզում ենք դրսում հասանելի լինի նաև, մենք իրան export default ենք անում, ասում ենք, որ այս ֆայլը մենք դրսում ենք օգտագործելու եւ այս ֆայլը մենք որտեղ ենք կանչել, index.js-ում կանչել ենք եւ այստեղ արդեն օգտագործել ենք։ Այս React DOM render-ը նաեւ մենք օգտագործեցինք CDN link-եր, երբ որ կիրառեցինք, ինքը ընդունում էր այստեղ պարամետրեր, առաջի պարամետրերը, թե ինքը ինչ պետքա ցույց տա եւ թե որտեղ պետք է այդ ամեն ինչը տեղադրի։ Ահա այսպես։ Այստեղ եկեք գնանք արդեն մեր index.css ու app.css։ Հիմա կարող ենք մենք բնականաբար սրանք ջնջել, չենք էլ օգտագործելու, այսինքն մենք այստեղ ամբողջ մեր թեգերը ջնջեցինք, այլ սթայլները մեզ պետք չէ։ Ահա տեսեք, այստեղ էլի ինչ որ բաներ կա, սրանց մասին բնականաբար հետո կարող եք դուք առանձին նայել։ Սրանք կոնկրետ այս պահին որևէ գործողություն չեն անում եւ հենց այս պահի աշխատանքի համար մեզ պետք էլ չի։ Մենք բնականաբար կարող ենք ջնջել, կարող ենք այս test.js-ը ջնջել, ինչպես նաեւ այս logo svg-ին եւ նաեւ սրանք։ Delete անենք։ Ահա այսպես։ Հիմա տեսնենք մեզ ինչ որ խնդիր է տալիս, տեսնենք խնդիրը որտեղ է,
Կանգ index.js, ահա տեսեք այս ֆունկցիան, որը որ մենք ֆայլը ջնջել ենք, ինքը կանչում է իրեն, բայց ֆայլը բնականաբար գոյություն չունի։ Նույնը նաև այստեղ թարմացնենք, ահա տեսնենք լրիվ մաքուր պրոյեկտ է։ Կանգ app.js եւ այստեղ մենք ունենք հետեւյալը import app.css, մենք այստեղ import ենք անում app-ը, որպիսի app-ի համար գրենք առանձին css։ Հիմա շատ կարևոր գործողություններից եւ կոմպոնենտ ստեղծելու հնարավորությունից մենք պետքա տարբերենք երկու տեսակի կոմպոնենտ. Stateful component եւ stateless component։ Ինչ են դրանք իրենցից ներկայացնում։ Մենք կարող ենք կոմպոնենտներ սարքել երկու եղանակով, կարող ենք ուղղակի սենց ֆունկցիաներ սարքել, որոնք որ մեզ JSX են ուղղակի վերադարձում եւ բարդ ֆունկցիոնալ չեն կարողանալ, իսկ այն հարցումներ դեպի սերվեր, իրենց մեջ պահել ինչ որ state-ներ եւ այլն։ Ինչ հերինից ներկայացնում state-ը, բնականաբար մենք ծանոթանանք, այսինքն իրանք բարդ գործողություններ չեն կարողանալ, այսինքն React-ի ամբողջ հնարավորությունները չեն կարողանալ։ Իսկ stateful component-ը դա այն կոմպոնենտն է, որը որ մեզ տալիս է React-ի ամբողջ հնարավորությունը, ասում է դու կարող ես React-ի այս կոմպոնենտը կարող է React-ի ամբողջ հնարավորությունները օգտագործել։ Հիմա եթե նայենք, սա իրենից սովորական ֆունկցիա է, նույնիսկ React-ի կոմպոնենտ չի սովորական ֆունկցիա է։ Նախքան որևէ բան գրելը, եկեք տարբերենք մենք երկու տեսակի կոմպոնենտ։ React-ում մենք գիտենք, որ կարող են կոմպոնենտներ սարքել, բայց կոմպոնենտները կարող են լինել երկու տեսակի. Stateful կոմպոնենտներ եւ stateless կոմպոնենտներ։ Որն է stateful-ը, որն է stateless-ը։ Տեսեք, կոմպոնենտներ կան, որ այդ կոմպոնենտները ուղղակի վերադարձում են որոշակի ինչ-որ վերստկա, կամ, ասես ասած, ոչ բարդ ֆունկցիոնալ։ Իրենք չեն կարող բարդ ֆունկցիոնալ կատարել, այսինքն հարցումներ դեպի server, React-ի life cycle-ները, ինչ-որ state-ներ պահել, դրանք չեն կարողանալ։ Իրանք շատ մինիմալ հնարավորություններ ունեն, իսկ այն կոմպոնենտները, որը որ կարող են օգտագործել React-ի ամբողջ հնարավորությունները, դրանք կոչվում են stateful կոմպոնենտներ։ Հասկացանք, որ կա երկու տեսակի կոմպոնենտներ՝ stateless, որոնք որ իրենց հնարավորություններով համեստ են, եւ կոմպոնենտներ, որոնք որ օգտագործում են ամբողջ React-ի հնարավորությունները։ Հիմա մեր մոտ հարց կառաջանա՝ լավ, որը որ դեպքում օգտագործենք։ Տեսեք, կայքը, որ մենք կառուցում ենք, բաժանում ենք տարբեր մասերի React-ի դեպքում, եթե տվյալ մասը իրանից բարդ ֆունկցիոնալ չի ներկայացնում, իմաստ չկա իրեն գրել stateful component-ով, որովհետև stateful component-ը ավելի շատ ռեսուրս է ծախսում եւ այդ ավելի կայք կդանդաղեցնի մեր գործողությունները, կդանդաղեցնի։ Իսկ stateless component-ը, սովորական ֆունկցիոնալ component-ը, եթե մենք սարքենք, ինքը այդ ամենը կանի ավելի արագ։ Իսկ եթե մենք տվյալ հատվածում պետքա բարդ ֆունկցիոնալ կառուցել, սարքել, ստեղծել, մենք բնականաբար stateless component-ով չենք կարող, մենք պետք է անենք stateful component-ով։ Եկեք ես հենց այս մեր app-ը ջնջեմ, տեսեք, սա ուղղակի ֆունկցիոնալ կոմպոնենտ է, սա համարվում է stateless component, իր հնարավորություններով համեստ է եւ ամբողջ հնարավորությունը չի կարող օգտագործել React-ի։ Դրա համար ես հիմա սա կջնջեմ եւ այստեղ կստեղծեմ class component, class component-ը ինքնին համարվում է stateful component։ Մենք ստեղծում ենք class app, ու հիմա այստեղ տեսեք, որը որ extend-ը անում, այսինքն ժառանգում է իր ամբողջ այդ հնարավորությունները React get component-ից։ Եթե ուշադիր եղեք, տեսեք, այնտեղ ինքը վերևում արդեն import արեց React-ը։ Իսկ ինչի՞ չկար նախքան ֆունկցիոնալ կոմպոնենտ գրելը, որտեղ մենք React-ի հնարավորությունները չենք օգտագործում, մենք ուղղակի ֆունկցիա ենք սարքել, որը որ միゃ div-ը մեզ վերադարձնում։ Ահա տեսեք, եւ այստեղ մենք բացում ենք այստեղ ձևով փակագծերը, ու նաև մենք այստեղ պետքա գրենք հետեւյալ գործողությունը, որ մեր այս app-ը render-անի, այսինքն ինքը մեր նկարի ու վերադարձնի հետեւյալ, ենթադրենք div-ը կարա լինի div, ու հիմա տեսեք, բնականաբար հիմա մենք պետքա, որ այս app-ը մենք export default անենք, ասենք որ այս app-ը մենք օգտագործում ենք դրսում։
Ահա այստեղ մենք index.js-ում իրեն օգտագործում ենք, քանի որ այստեղ մենք իրան կանչել ենք, տեսեք, import ենք արել, կանք այստեղ նորից app.js եւ գրենք հետեւյալը, ասենք export default app։ Ահա տեսեք, արդեն է մեր մոտ խնդիրը կորեց եւ եթե ես այստեղ գրեմ ինչ որ text app, save անեմ եւ գամ մեր React թարմացնենք։ Սա տեսնենք, որ այդ խնդիրը կորեց եւ հիմա արդեն նորմալ նկարում է։ Հիմա սա թողնում ենք այսպես եւ գալիս ենք այստեղ src-ում, սարքում ենք մի հատ folder եւ ստեղծում ենք components folder-ը, components։ Ինչի համար եմ ես անում, որովհետեւ այստեղ մենք ստեղծելու ենք մեր ամբողջ կոմպոնենտները եւ տեղադրենք այս folder-ի մեջ։ Եթե ամեն ինչ այսպես ավելի գեղեցիկ, ամեն մեկ առանձին-առանձին լինի, մեր համար աշխատելը ավելի հեշտ կլինի, որովհետեւ React-ի նպատակը կայքը բաժանել փոքր-փոքր մասերի։ Իսկ այդ ամեն փոքր մասը կարող ունենա իր ֆայլը, իր papken ու նաեւ իր առանձին CSS-ը հենց իր մեջ։ Դա մեր գործը համատ ավելի կհեշտացնի։ Եկեք մենք հիմա սարքելու ենք մի հատ header, ուղղակի կայքի header ենք սարքում, դրա համար կարանք մենք էլի մի հատ component սարքենք, ուղղակի մի հատ component, ահա, կանք էստեղ նոր file սարքենք, header, անուտակ header.js, ու հիմա տեսեք, մենք արդեն էստեղ կստեղծենք մեր header-ը։ Եկեք էստեղ մեր header-ը ուղղակի իրանից ներկայացնի մի հատ ֆունկցիոնալ կոմպոնենտ, որպեսզի մենք կարողանանք տարբերենք ֆունկցիոնալը որն է, իսկ class կոմպոնենտը, որը որ մենք այստեղ ստեղծեցինք, ահա սա է։ Կանք էստեղ header եւ մենք այստեղ գրենք, որ ստեղծում ենք header component, կարանք էսպես էլ անենք, header function, function header, որը որ մեզ return-ն անում, վերադարձնում է, եկեք ուղղակի ես մի հատ tag գրեմ h1, որը մեզ վերադարձնում է ուղղակի header, ու բնականաբար որ մենք իրան օգտագործելու ենք դրսում export default header։ Okay, հիմա գանք այստեղ app.js եւ այստեղ արդեն մենք այստեղ ենք իրան օգտագործելու app.js-ում ենք կանչելու, այսինքն մեր կոմպոնենտները որ սարքենք, գալու ենք ու կանչենք app.js-ում։ Իհարկե app.js-ը մենք գալիս ենք index.js-ում ենք կանչում ու index.js-ը արդեն այստեղ այս ամբողջ app-ը գցում է այս root-ի մեջ։ Գալիս ենք app.js, հիմա մենք անցնենք ինչպես կարելի է JSX-ը կանչել header, ահա տեսեք, տեսեք այստեղ հնարավորություն կա, երբ որ ես սեղմեմ միանգամից այս header-ի վրա, միանգամից վերևում import կանի եւ save ենք անում սա։ Ու հիմա տեսնենք ինչա նկարված մեր UI-ում, ահա տեսեք, արդեն գրածա header։ Բացենք, inspect անենք կոդը ու console-ում նայենք, ահա տեսեք, div id root, իր մեջ մի հատ div ու h1 header։ Ահա այսպես։ Ու այս header-ում մենք ունենալու ենք ուղակի հետևյալ գործողությունները, լինելու են մի քանի navigation menu-ներ, այսպես ասած, ու նաև լինելու է կարզինա, որտեղ մենք մեր ապրանքներն ենք տեղադրելու։ Գանք այստեղ header ու անենք հետևյալ գործողությունները։ Մենք քանի որ մեր header-ում պետքա շատ բաներ սարքենք, բնականաբար h1-ը կարանք հանենք կամ վերցնենք ընդհանուր մի հատ div-ի մեջ, որովհետև React-ի ամբողջ այդ JSX-ը պետքա լինի ներգրաված ամբողջ մի հատ div-ի մեջ։ Վերցնում ենք այս h1-ը ու տեղադրում ենք մեր div-ի մեջ, ահա այսպես։ Այստեղ կարանք մենք ուղղակի գրենք էլի մեր header-ը, ու այստեղ գրենք նաև մեր նավը։ Նավ։ Նավի մեջ լինելու է UL, UL li save անենք եւ alt-ը, որը որ դեռ ոչ միտեղ չի հղվի, այստեղ կարանք sense թողնենք, որը ոչ միտեղ դեռ չի հղվի։
Ու այստեղ գրում ենք local under sense ուղակի ու մենք copy ենք անում local, այստեղ կարող ենք server ու այստեղ չգիտեմ about ու նաև կարող ենք բնականաբար home նշել, այսպես home. Ահա, հիմա տեսնենք ինչ ենք ստացել, ահա, տեսեք, արդեն մեր header-ը գրեթե պատրաստ է, ուղղակի մենք ինչ-որ style-ներ պետք է տանք, բնականաբար, մենք կարող ենք նաև հետևյալ գործողությունը անել, տեսեք, ինչքան փոքր, ինչքան բաժանված կոմպոնենտների, այդքան մեր համար լավ, կարող ենք այստեղ կոմպոնենտում սարքել մեկ այլ նոր կոմպոնենտ, nav.js, ու այս մեր նավն էլ ինքը սովորական ֆունկցիա իրենից ներկայացնի, function nav, եթե պետք լինի մենք բնականաբար կարող ենք այս ֆունկցիան փոխել դարձնել class component, որը որ մեզ վերադարձնում է այս նավը, ահա տեսեք, այսպես, գանք և կանչենք այստեղ, մենք export default անենք նավը, և կանչենք արդեն header-ում, ահա այսպես, import nav from nav. Հիմա տեսեք էստեղ մենք export ենք անում nav-ը, ասում ենք, որ մեր nav-ը նաև հասանելի է դրսում, ու մենք որտեղ ենք իրան օգտագործում ենք header-ում. Իրան import ենք անում, ասում ենք մենք import ենք անում նավը, որտեղից ենք import անում, ահա այ էստեղից, ու մեզ բնականաբար պետք է նաև էստեղ կանչել նավ և packing, ահա այսպես. Հիմա նայենք, տեսնենք էլի նույն գործողություն ստացել ենք, ուղակի էստեղ արդեն մենք կայքը բաժանել ենք կոմպոնենտների, header, nav, և հետո այս header-ը արդեն կանչել ենք մեր app.js-ում. Հիմա տեսեք, այստեղ գանք, մենք inspect անենք կոդը, տեսնենք հետևյալ գործողությունները. Մեր ամբողջ կայքը գտնում է, տեսեք, root-ի մեջ, root-ի մեջ նաև կա div, իր մեջ նաև միատ էլ div, որտեղ ունենք միատ h1, ահա սա, բացեմ նաև կոդը, որ մենք էտ ամեն ինչը տեսնենք, ահա տեսեք, ահա, խոսքը սրա մասին է, և ունենք նաև nav, բացենք nav-ը, տեսեք գալիս է, ահա nav tag-ը, բացենք nav tag-ը, իր մեջ, ահա այս ul-li ցանկերն են, որոնք դեռ ոչ մի տեղ էլ չեն գնում, մեզ պետք է շատ արագ style-ներ տալ այս մեր նավին, ընդհանուր header-ին, մենք սկսենք style-ներ տալ, SSS-ի միջոցով միանգամից այդ ամեն ինչը անենք, և այստեղ էլ հավելյալ ծրագիր չենք օգտագործի, միանգամից terminal-ի միջոցով իրան install կանենք և կօգտագործենք արդեն մեր project-ում, դրա համար պետք է հրաման գրենք npm install node sass և այստեղ կանենք save. Ահա այս հրաման միջոցով ինքը sass-ը միանգամից մեր project-ում install կանի, սեղ մենք enter, ահա տեսեք, հիմա շատ արագ ինքը install կանի, և մենք կարողանանք արդեն օգտագործել SCSS-ը, այստեղ կարող ենք արդեն այս app.css-ը դարձնել SCSS, այսպես, SCSS, enter անենք, ինչպես նաև գանք app.js, այստեղ հասց են պոխենք արդեն SCSS, այսպես և սպասենք ինչև իր install լինելում, այստեղ մեզ պետք է ուղղակի կատարենք հետևյալ գործողությունները, որոշակի style-ներ տանք, գույն և իրար կողք դասավորենք, որպիսի մի փոքր գեղեցիկ լինի և ավելի հասկանալի, բացենք նորից visual code-ը, տեսնենք ուր է հասել, կարծես թե վերջ, և երբ որ մենք նոր բան ենք արդեն ինստալանում, նորից պետք է մեր պրոյեկտը ստարտ անենք, որ ինքը թարմացնի, տեսեք մեր պրոյեկտը արդեն նորից է սա ստարտ կանի,
Այո։ Եվ նորից սա արդեն կարող ենք փակել։ Սա մեզ պետք չի էլ եւ եկեք այստեղ միանգամից այս CSS-ի մեջ մենք ունենք մի հատ H1 եւ համոզվենք, որ նորմալ աշխատում է։ Այստեղ մենք այս CSS-ի մեջ գրենք ուղղակի and color red։ Ահա այսպես։ Save անենք, հա տեսնենք լրիվ նորմալ աշխատում է։ Համաձայնեք, այսպես շատ ավելի հարմար է, եկեք մենք global style-ներ տանք, զրոյացնենք նախնական style-ները, ես արագ սանեմ։ Այսքաններ մենք style-ները տվեցինք եւ սարքեցինք այս header-ը եւ նաեւ մենք եկեք ավելացնենք եւս մեկ component, խոսքը search-ի մասին է։ Գանք այստեղ components եւ ստեղծենք search panel, search panel.js եւ եկեք ինքն էլ թող լինի սովորական functional component, կարանք շատ կարճ, այսպես rfc Եվ ինքը մեզ արդեն պատրաստի կոմպոնենտը տեսեք սարքումը, ուղղակի մեզ մնում է այստեղ միանգամից վերադարձնել input-ը։ Հիմա ուղղակի input-ա լինելու, դեռ ուրիշ ոչ մի բան չի լինելու։ Type-ը նշենք text, type-ը վասը text, այսպես։ Եվ կարող ենք նաև placeholder տալ, placeholder, ուղղակի search, search, եվ այս search panel-ը կանչենք մենք header-ում, ահա այսպես, կանք էստեղ եվ կանչենք search panel-ը, եթե էստեղ տեսեք միանգամից ընտրենք, ինքը միանգամից նաև import կանի, save անենք, վերադառնանք մեր Google Chrome, ահա տեսեք մեր search-ը բերել է։ Ահա այսօր այս դասին այսքան է, մենք մյուս դասին բնականաբար կշարունակենք, հետագայում կսենք նաև իրա վրա ֆունկցիոնալը անել եւ ամբողջ React-ը եւ պրակտիկորեն եւ հենց այս պրոյեկտի վրա միանգամից կանենք, ինչպես նաեւ դուք նաեւ կունենաք portfolio, այս պրոյեկտը կարող եք նաև տեղադրել ձեր պորտֆոլիոյում հետագայում հարցազրույցների ժամանակ ցույց տալու համար։ Դե ինչ, այսօր այսքանը, մենք կհանդիպենք հաջորդ վիդեո դասերի ժամանակ, մինչ նոր հանդիպում, հաջողություն։